64 վանդակ, 2 գույն, 16 ռազմիկ, դարավոր կանոններ ու միտք։ Այս խաղն ավելի հին է, քան ժամանակակից աշխարհի որևէ պետություն կամ բանակ։ Ինչու են 8 սպիտակ զինվոր արդեն 4000 տարի կրկին ու կրկին դառնում ու կանգնում երկրորդ հորիզոնականին։ Ու շարժվում առաջ, միայն առաջ։ Ում է պաշտպանում սպիտակ զինվորը, սեփական վանդակը կամ թե արքային, սև սպիտակ տախտակը ու խաղացողին, ով գիտե։ Ես Գերմանիայում գնացի 1996 թվականի մայիսի 10-ին։ Ծնողներս շուտ էին գնացել, ես ու քուրս փոքր ենք, որ գնացինք էլի։ Մոր քուրս մարդ հետ գնացինք մենք։ Գնացինք, հետո այնտեղ մնացինք, մոր քուրս մարդ հետ եկավ։ Ծնողներս արդեն Հունաստանում էին 1988 թվականին, ես էլ գնացի։ Ես էլ գնացի այնտեղ ծնողներիս մոտ, ծնողներս արդեն աշխատում էին, տուն տեղ ունեին, դենց հետո դպրոց գնացի, դենց շփվեցի երեխի հետ, դու ավելի լավ է տիրապետում լեզուն, դպրոցը ավարտեցի 10-ը, դու անցա աշխատանքի։ Պապս երկար ժամանակ ապրում էր Լեհաստանում արդեն, մենք էլ գնում գալիս ենք այնտեղ շատ, գնում ենք իրանց մոտ, տենց, ու տենց ստացվեց, որ մի օր որոշեցին, որ գնանք, մնանք ընդեղ, դա լավ պայմաններ էր ավելի այն ժամանակներ, գնացինք, մնացինք ընդեղ։ Տղաները, որոնք գտնվում են Հայաստանից դուրս, համարյա բոլորը գտնվում են Զինկոմիսարիատում արդեն ցուցակագրված են, և չէ որ դպրոցից են այդ ցուցակները ուղարկում Զինկոմիսարիատ, բայց կան շատ երեխաներ, որ մանուկ հասակում են տարել, և այսօր մեծ պրոբլեմների առաջ է կանգնած ոչ թե այդ երիտասարդը, նաև ընտանիքը, որովհետև երեխան պետք է ստանա փաստաթուղթ, նա չունի ոչ անձնագիր, ոչ զինգրկույք, իսկ զինգրկույքը չի ունենալով, այդ տղաները, մեր տղաները գտնվելով Ռուսաստաններում, տարբեր երկրներում, դա ռիսկի խումբ է արդեն։ Ընկերոջս խանութները փաստաթուղթ էլ պետք չէր, ձկան գործի համար թղթեր պետք չի այնտեղ։ Հետո տես մինչ աշխատեցի ձկան խանութում, արդեն տես փողը քիչ էր, մտածում էի ուրիշ տեղ աշխատեի, փաստաթղթերի պատճառով չէր լինում գրանցման, տես մտածեցին գամ ծառայեմ, պասպերտ, բիլետ, բան տան, նորից հետ գնամ, որ ազատ կարենամ աշխատեմ։ 18 տարեկանից լրացավ, նեղվում է, դա դոկումենտ չունեի, չէի կարում դուրս գայի գործի, ընդունվեի, աշխատեի, քիչ դժվար էր էլի առանց դոկումենտի, որովհետև փոքր է, դե կարում էի, ոչ դոկումենտ են հասնում, ոչ բան, բայց տարիքս արդեն հասնացա, 18 տարեկան արդեն սկսեցին դոկումենտ ուզել, դե ամեն մի քայլափոխին հերս չէր թողում գայի ծառայության, չգիտեմ, ուզում էր ընդեղ սարքեր դոկումենտները, որ չգայի ծառայի, հենց մի տարի չթողես գամ ծառայեմ։ Մտածելով որոշեցինք, որ արդեն պետքական, որ ասեմ զինծառայության համբարձ կատարեմ, համարել անձնագրային լրիվ խնդիրները լուծվի։ Մենք ունենք օրինակ դեպքեր, երբ որ փաստաթուղթ չունի, ինքը արդեն զինապարտ չի, բայց ինքը չի կարողանում գա իր քրոջ հարսանիքին այստեղ։ Մի անգամից ասեմ, որ Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիների զինապարտության մասին հարցերը կարգավորում են զինապարտության մասին Հայաստանի Հանրապետության օրենքում։ Նշված օրենքում հստակորեն սահմանվում է, որ Հայաստանի Հանրապետության 18-ից 27 տարեկան բոլոր քաղաքացիները ենթակա են պարտադիր զինվորական ծառայության զորակոչի, եթե չունեն զինվորական ծառայությունից ազատվելու կամ սահմանված կարգով տարկետում ստանալու իրավունք։ Այն վաղ, որ ես գնացի, ոբշե երկրին, այսին վիճակը այդքան լավ չէր այն վաղ երկրի, բայց որ հետո եկանք,
8 տարի հետո եկել եմ Հայաստանից, Ռուսաստանից, Հայաստանը շատ լավ վիճակում այլ է։ Կարող է դաժե դենց ստացվի մի քանի տարի հետո ես էլ գամ արդեն ստեղ ապրեմ։ Կշարունակեմ կյանքը ստեղ դասավորեմ։ Դե բնական է, ես էլ եթե ծնողներս ստեղ են, ընտանիքս ստեղ է, ուրիշ ոչ մի տեղ չեմ գնա։ Փառքը սա ամեն ինչ կա, աշխատանքը կա, հնարավորությունը կա։ Ստեղ, եթե աշխատես, ապրես, չկա Հայաստանից ուրիշ լավ տեղ։ Ես դենց եմ մտածում, չգիտեմ։ Ու վերադառնում է սպիտակ զինվորը կրկին ու կրկին, վերադառնում է, որ պաշտպանի իր գույնը, իր տեսակը, սեփական դաշտում սեփական կանոններով շարժվելու իր և իր սերունդների իրավունքը։